դառնա հաջորդ։ Գիտեք, ես կարծում եմ, որ այդ հարցադրումը փաստական վերլուծական մասով չեմ ասում, պետք է ավելի շատ ուղղվի իշխանությանը։ Ինչի համար եմ ես դա ասում, որովհետև երբ որ մենք ամեն փուլում իրավիճակին համահունչ այդ ռիսկերն ու սպառնալիքները հաշվի առնելով գնահատականներ էինք հնչեցնում, իշխանությունը անդադ փորձում է ցույց տալ, որ խաղաղությունը արդեն փաստ է, նույնիսկ այն պարագայում, երբ որ Ադրբեջանն է, ինչպես ձեր ներկայացրած իրավիճակում, այնպես էլ դրան նախորդած ժամանակահատվածում անդադ ցույց տվել, որ իր համար ուժի միջոցով կարգավորումը երկկողմ հարաբերությունների դեռևս որպես փաստ չի կարող լինել։ Նաև սրանով է պայմանավորված, որ ոչ միայն բանակցային գործընթացի, այլ երկրի անվտանգային համակարգի ճարտարապետության հետ կապված մեր դիրքորոշումներն ու իշխանության դիրքորոշումները էապես տարբերվում են, որովհետև իշխանությունը կառուցում է իր մոտեցումները այսպես կոչված հաստատված խաղաղության պայմաններում, այնինչ մեր դիրքորոշման և մեր առաջնահերթությունների հիմքում այն հանգամանքն է, որ ցանկացած իրավիճակում Հայաստանը պետք է պատրաստ լինի իրադարձությունների զարգացման ցանկացած սցենարի։ Ես կարծում եմ, որ Ադրբեջանը անընդհատ իր շանտաժային քաղաքականությամբ նաև փորձելու է Հայաստանին դրդելու նոր զիջումների, ավելին արագացնելու այն ադրբեջանական օրակարգի սպասարկման դրույթները, որոնք ադրբեջանական իշխանությունների և նրանց տարբեր ներկայացուցիչների կողմից անընդհատ հնչում են։ Ժամանակը սպառվել է, հարգելի Մեկ Ռուզաննա։ նախադասությամբ, եթե դեմ չեք, պատասխանեմ, առաջին կապված հավելելով պարոն Աբրամյանի ասածը, այդպես է լինում, երբ որ Հայաստանի Հանրապետության անունից իբր բանակցողը Հայաստանի Հանրապետության արդար պահանջները, Հայաստանի Հանրապետության արդար հետաքրքրությունները չի բարձրաձայնում մենակ թե Ադրբեջանին չջղայնացնի։ Այդպիսով առաջանում է վակուում, որը Ադրբեջանը միշտ պատրաստ է լցնել կեղծ պահանջներով։ Հայաստանի Հանրապետությունը չի հնչեցնում արդար պահանջները, այսինքն արցախցիների ետ վերադարձի, արցախցիների իրավունքների վերաբերյալ, եւ դա ձևավորում է բանակցային վակուում, որը միշտ լցվում է Ադրբեջանի կեղծ պահանջներով։ Սա մեկ, երկրորդ, առաջին հարցի մակարդակով Փաշինյանը տենց էլ չհասկացավ, ինքը այլևս ծախու լրագրող, ծախու խմբագիր չի, որի ասածները անհասցե կարող է շռայլել, ինչ ուզում է ասի օդում կախված լուրերի հետ վերաբերյալ։ Այսինքն ինքը ասում է, որ կա մարդ, ում ինքը կասկածում է գործակալ լինելու մեջ, ու որևէ գործողություն դրան չի հետևում, եւ ամենակարևորը, եթե մենակ ինքն է օդում կախված լուրերով խոսում որոշ մարդկանց գործակալական կապերի մասին, բայց Հայաստանի Հանրապետության եւ ոչ միայն Հայաստանի Հանրապետության, հայության ճնշող մեծամասնությունը որևէ կասկած չունի, թե ում հրահանգներն է կատարում Նիկոլ Փաշինյանը։ Ուստեղ արդեն մայորի մակարդակ չի, իրան ոնց որ ավելի բարձր, բայց շատ ավելի թշնամական երկրներից էլ են խորհուրդներ տալիս։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, ժամանակը սպառվեց։